Խղճի մտոք, շատ գեղեցիկ արտահայտություն է հայերեն, խղճի մտոք պիտի վարվես քո հանդիսատեսի հետ։ Վերջում դու ես, քեզանից առաջ բոլոր մյուսները, այդպես ավելի հեշտ է ապրելը։ Ես ասպարեզն է ինձ տրված, ես ես ասպարեզում եմ աշխատում, պարզապես երևի թե տարբերությունը միայն նա է, որ ես ասպարեզը մեծապես ցուցադրվող ասպարեզի։ Հասարակությունը գիտի, թատրոնի մարդուն գիտեն, մի անգամ էկրանի վրա տեսնում են, փողոցում նայում են, ժպտում են, և դու զգում ես, այդ կապը զգում ես, բայց դա չի նշանակում, որ դու բացառիկ երևույթ ես։ Բացառիկ երևույթը կարող է քո կողքից անցնում է, և ոչ ոք չգիտի, թե նա ով է։ Ինչ որ մի գյուտի հեղինակ է, որին ոչ ոք չգիտի, շատ հավանական է։ Կինոյի հետ բարեկամություն անելու մտադրություն անգամ չունեի, և դրան մղել է եղբայրս։ Նա այստեղ ավարտեց երաժշտական ուսումնարանը, ավարտեց կոնսերվատորիան, և այնուամենայնիվ չբավարարվեց, գնաց Մոսկվա կինեմատոգրաֆիայի ինստիտուտում ուսանելու, և որպես նախադիպլոմային հնարավորություն էին տվել, որ գա Հայաստանում որևէ բան անի։ Մխիթար Դավթյանը, որ այն ժամանակ կինոյի մեր երախտավորներից է, այս պարտադիր ձևով ասենք, նրան խորհուրդ է տալիս դժվժիկ նկարել։ Ասում է, ես շատ եմ ուզում այդ գործը էկրանի վրա տեսնեմ, նույնիսկ Վարդան Աճեմյանին առաջարկել եմ, հրաժարվել է։ Մի անգամ Վարդան Նիկիտիչին հարցրեցի, թե ինչու է հրաժարվել դժվժիկից, ասում է, ես կինոյի հետ չեմ կարողանում բարեկամություն անել։ Արմանի ծանոթներից մի քանիսին դիմել էր, որ սցենարը գրեն, չէր բավարարվել, ոչ մեկի առածով չէր բավարարվել, և որոշել էր վերադառնալ Մոսկվա, մայրս ասել էր, որ գնա եղբորդ էլ տես, ու գնա եկել ես Հայաստան, եղբորդ հանդիպի։ Մեկ օրով եկավ Գորիս, երեկոյան ժամի, որ թատրոնից դուրս եկանք, մտա գրադարան, դժվժիկը վերցեցի, եկա տուն, կարդացի, առավոտյան ես սցենարը հանձնեցի եղբորս, և երևի թե հենց այդտեղ էլ ես տարվեցի կինոյով, զգացի, որովհետև կինոյում ոչ միայն թատրոնը իր մասնակցությունը ունի, դերասանները մարդիկ և այլ, այլ նաև գրականությունը։ Դժվժիկը այդ կարգի ֆիլմերից է, որ դերասանը երևում է, դիալոգը լսվում է, սցենարը երևում է, ռեժիսորը առանձնապես չի երևում, թեև նա է բուն հեղինակ։ Չէ, ճոխներուն դուր։ Հանգստացեք։ Դա, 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 առաջին։ Դա, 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 ինչի հավտիցի։ Դա, բայն, դա, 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 Երկրորդ գործը, որ ես արեցի, եղբորս ընկերոջ համար, Դիմիտրի Կեսայանի համար գործ էր, որ նա տեսավ, որ իր ընկերը լավ սցենարիստի է հանդիպել, հանձինս իր եղբոր, նա էլ ինձ հանձնարարություն տվեց, Տերնուց առան,
Կատարեցի եւ ստացվեց, ստերեոտիպին ստացվեց։ Ուրեմն Աստուն պիտի փառք տաս, որ ինձ նման մարդու մոտ է ծառայում։ Ճիշտ է աղա ջան, փառք ես Աստված։ Փառք ես Աստված, փառք ես Աստված։ Այ որ ինձ լսես Սիմոն ջան, ժամակին վեր կենաս, ժամակին։ Սիմոն։ Ինչ եղավ այստեղը։ Սիմոն։ Փարքը չա լինի Տեր Աստված, որ ինձ Թատոսանց Մաթոսի դուրը ցույց տվեց իրով Սուրբ Աստված։ Սիմոն, ես գոհ եմ քեզանից Աստված, գոհ եմ, շատ գոհ եմ։ Այդ տղա ախր արևը թեքվեց է։ Աղա, այս արևն էլ թող չթեքվի, թող երկար երկար մնա Աստված։ Սիմոն, դրա ժամանակը չի այդ տնակ։ Աղա, այս տունն էլ շեր մնա, ով սուրբ, չեք շեղ։ Այ այդ տղա արտը մնաց, արտը։ Արտը հնձենք, ծորենը կարսենք, տանենք ճաղած, ալուրը մաղենք, սելով բերենք, սելից իջեցնենք, հացը թխենք, նստենք ուտենք։ Բասիր, Սիմոն, Սիմոն! Կարծեմ, թե դրանից հետո Կարինեն էր, իհարկե մեծ հաջույք էր այդ ֆիլմի վրա աշխատել, այդպիսի երաժշտություն, աստվածային երաժշտություն է, այդպիսի գրականություն, որ մի խոսքով ամեն ինչով լավ էր, մնում է, որ մի հոգի գար և այդ գործը սկսեր, եղբորս թելադրանքով սկսող եղա ես, խնդրեց, որ այդ բանը անեմ, արեցի և ինքը բավականին գող մնաց։ Ուր կնայիս տուն, ուր կնայիս տուն, կնատիկ ինձ ատ ենսը, որ կեջ մկրոքը սանք պայ, և շպտի, շուտրով։ Ասել է, ուսագեցիք։ Հարգա, նարոդո, խաչո, բուսագո, ավան, այ Եգուրախ, Եգուրախ ճիգս հայրական օրդությունը ստա։ Դունդ կային պիտի օգնես, շուտ ռե, շուտ լուցկե վարը։ Մամիկոն պատրաստ, մամիկոն քեզ եմ։ Բարի պիտի, հա։ Շուտ հանդես պիտի ընկերեմ, շուտ ռե, պատրաստ, հապաս բարը, ակցոնուսյոն։ Մերսի։ Կարծում եմ, որ լավ գործեր արել եմ, կարծում եմ, որ արել եմ, մնացել եմ մարդկանց հիշողության մեջ, բայց իհարկե որպես դերասան արդեն ուրիշ խնդիր է, որպես դերասան ուրիշ խնդիր է, ամեն մի դեր է ինքը ինչ, որ ներսեց Հովանեսյանի մոտ այդ կերպարը, զարմանալի կերպար էր, Ռուսաստանում դա չէին ընդունել, ոնց կարող է հայրենադարձ մարդը, Հայաստանում գյուղի վարժապետը, այդպես ֆրանսերեն իմանա, դա հնարավոր բան չէ, այն էլ սա հայրենադարձ է, որ այդպես լավ ֆրանսերեն գիտի, ես տեսակ բաներ կա։ Երման, հարի, հարի, գործ կա։ Պատը պխվի եմ մինուտ։ Ինչ է պատայել։ Սիլով։ Արտակից հերակ իրա եկել, արուսը կանչմա։ Դու գնա Մուրադին Սերոպինս է, ես հիմա դասս կավարտեմ կգամ։ Երբ գնացինք փակ դիտման, կնոջս հետ միասին գնացի, Մերին ասաց, որ կինս ասաց, այս ֆիլմը քեզ շատ մեծ համբավ է բերելու։ Չհավատացի, անկեղծորեն չհավատացի, եվ ֆիլմը դուրս եկավ էկրան, ցուցադրվեց բան, մի որոշ ժամանակ հետո ես հասկացա, որ իսկապես այդպես է, ժողովուրդը ընդունում է այդ կերպարը։
Եվ դա կարծում եմ, որ Ներսես Հովանեսյանի բացառիկ շնորհքն է։ Ես չափազանց շնորհակալ եմ իմ նկատմամբ ցուցաբերած բարձր վստահության համար, սակայն ծիր բախտաբար չի պիտի երթամ։ Քեզ ինչ պատահեց, Այմար։ Բացատրեմ։ Չափահաս մարդմ, որ այդ տեսակ արգահատելի վերաբերմունք ունի ջութակի նման ազնվագույն գործիքի նկատմամբ, ես այդ տեսակ մարդու հետ ճամփա չեմ գնալ։ Էմի արի, որ այդպես է քեզի հակառակ պիտի երթամ։ Երվանդ, հանգիստ, հանգիստ, քեզ չսազեց։ Պարդոն, ընկեր Շաքարյան, ներեցեք։ Մուրադ, չնեղանաս, ես սրա պատասխանը պիտի տամ։ Տո, ալամեզոն, դու սեղան նստող ես, դու կենաց ասող ես, բա ինչ չնաս, ես ում ես բերել, ես ովա։ Այդպես պահելու ձեզ։ Դերասանի համար դերը ոնց որ զավակ լինի, որովհետև մեծ տվայտանքներով, մեծ դժվարություններով ես ստեղծում կերպարը։ Եվ շատ զարմանալի չի, եթե ծնողին հասնում են, թե որ երեխային է սիրում, չի կարողանում պատասխանել։ Այդպես է, ես չգիտեմ, որ մեկ։ Կինոյում ես ունեցել եմ նաև մեկ այլ աշխատանքային, մեկ այլ դերսևորում, որին շատ կապված եմ եղել և հիմնականում եղբորս ֆիլմերում, Խմբագրի աշխատանքը, ֆիլմի Խմբագիր, դա բացառիկ հետաքրքիր երևույթ է, որովհետև ֆիլմի ռեժիսորը միայնակ մարդ է, նա իր մտքերի հետ միայնակ է, հնարը գտնել, որպեսի ռեժիսորը և քեզ հետ կիսվի և չզգա, որ դու իրեն որևէ բան ես թելադրում, դա Խմբագրի աշխատանքի հմտությունը։ Պետյա, Ժորժը ուզում է մեկնել Ամերիկա։ Ամերիկա։ Հող է պետք։ Այո, Ամերիկա։ Ամեն առավոտ մեր ու տղամի բան է քնարում ինձանից փող փոքելու համար։ Հասկացեք, է փող չունեմ, պրծնում է, պրծնում։ Գնում է, ինչ անի, հարցրել է։ Ես այնտեղ գործեր ունեմ։ Գործանողը ստեղ էլ գործ կանի, Ամերիկա գնալու կարիք չկա։ Ես որոշել եմ ամուսնանալ։ Ամուսնանում է, որ մի քաղցած տերևերի վզից կապի։ Քաղցած։ Ես ամուսնանում եմ մի շատ հարուստ ամերիկուհու հետ։ Ով է հարուստ ամերիկուհին, կարող ենք իմանալ։ Ջուպոն Մորգանի քրոջ աղջիկը։ Մորգանի։ Այո, այո, ես ամուսնանում եմ Ջուպոն Մորգանի քրոջ աղջիկա հետ։ Լսում ես, Պետյա։ Ինչ ուստվեց, Մորգան։ Հայլի Մորգան։ Փչումա։ Գիրոյի ասպարեզը անհատակցով է, անհատակցով է, և գնալով ավելի հետարքիր է դառնում, երբ եմ պատահում է, որ նստում ես էկրանի մոտ և ժամանակակից ֆիլմերը դիտելու, անկեղծ ասած մի քիչ, որպես մարդ, մարդկայնորեն խորթ է թվում, որտև միշտ չէ, որ կարելի է ժամանակի մթի ետևից այդպես բան ձևով գնալ, հավասար ձևով նրա հետ համակայլ գնալ, դու քո ժամանակի մարդն ես, նրանք իրենց ժամանակի մարդն են, երկուսն էլ իրենց ստեղծագործությունը հանձնում են հասարակությանը, ասում են դատիր, դե հին մարդը իր ձևով գդատի, նոր մարդը իր ձևով գդատի, այսպես է, սա կինոյի ասպարեզը շատ հետաքրքիր ասպարեզ։ Երման Մանարյանը իմ ուսուցիչն էր թատրոնի էությունը, թատրոնի բնույթը հասկանալու մեջ, ընդ որում նա երբևիցե թույլ չտվել իրին որևէ դասախոսություն կարդալ։ Պարզապես ամենապարզ շփումների, քննարկումների, կյանքի տարբեր երևույթները քննարկելու, մարդկային հարաբերությունները և այլն, իմ համար կամաց-կամաց բացվում էր թատրոնի բուն իմաստը, ընկալումը, ամենակարևորագույնը թատրոնի մեջ, հենց թատրոնի միջի կյանքը, որտև յուրաքանչյուր երևույթ իմաստավորվում է այն ժամանակ, եթե մեջ չկա կյանք։ Շատ մտերիմ մնացին բոլոր հարաբերություններում։ Եվ կարծում եմ, որ դա գալիս է առաջին հերթին իրենից, որտև Երվանդ Մանարյանը շատ երիտասարդ է։ Նա գիտի երիտասարդ մնալու գաղտնիք։ Եվ նա առատորեն այդ գաղտնիքը բացում է բոլորին։ Նա նշանակում է երբեք հետ չնայել, նա նշանակում է նայել միայն առաջ, ապրել այսօրվա օրով, գնահատել յուրաքանչյուր պահի գինը,
երջանիկ լինել ամեն մի պահով։ Սա շատ կարևոր հատկություն։ Երբեք չափսոսալ անցած կյանքի մասին։ Մեղավորությունը մանգալ միայն քո մեջ։ Երբևիցե չմեղադրել շրջապատը։ Սա իսկական մտավորական կեցվածք է։ Ավելին ասեմ, Երման Մանարյանը իր ամբողջ կյանքում միշտ եղել է ասպետ։ Նրա վերաբերմունքը ընկերների հանդեպ, կանանց հանդեպ, գործի հանդեպ, դա իսկապես ասպետի վերաբերմունք է։ Ոչ մի յուրահատուկ ինչ-որ հարաբերության ձև չկա, բոլոր են դասական պապիկ թորնիկ հարաբերությունների ֆորմատը, որ մենք պատկերացնում ենք, նույնն էլ էստեղ է ու իհարկե այն լուման ճակերտավոր, որ պապիկը ներդրել է իմ ուրեմն ձևավորման ընթացքում, սենց ասենք, անգնահատելի է, որովհետև դա պարզապես դժվար է ինչ-որ բաներով չափել։ Բայց դա ոչ թե միտումնավոր է արվել, կարծում եմ, այլ պարզապես հենց իր ներկայությունը, հնարավորությունը իր հետ շփվելու ու այդքան անմիջականորեն արդեն օգտվելով իմ թորնիկը լինելու հանգամանքից, այդ իհարկե մի բան է, որ շատ դժվար է ինչ-որ մի ձևով գնահատել։ Դա պարզապես ինչ-որ մի բան է, որ քո մեջ կա ու վերջ, ու դու էլ շատ լավ չես հասկանում, թե այդ ինչ է, բայց ինչ-որ մի շատ մեծ ու շատ կարևոր բան է, շատ թանկարժեք։ Դավիթ, քո տիկնիկներ մի ինչ առաջ լինեն, այդպես, բեմից սայրում շատ չլինեն։ Երեխաները գիտեք ինչք է, զարմանալի ժողովուրդ են դրանք։ Այդպես անզիջում էակ ես չեմ կարծում բնությունը ստեղծած լինի, քան մարդ Արարածը իր մանկության տարիներին։ Նա ուզում է ես բանը այսպես լինի, ուրեմն այդպես պիտի լինի։ Դու պիտի գնաս գլուխ ջարդես, գտնես այն հնարավոր միջոցները, որ եւ իրեն բավարարես, եւ իհարկե դա ստացվի։ Մանկական թատրոնը դրանով է հետաքրքիր։ Գալիս է, այնտեղ նստում է, հանդիսասրահում նստում է եւ տիկնիկից պահանջում է այս ինչ բանը։ Երբեմն դահլիճից պահանջում են, որ ես այսպես, այն այնպես։ Եվ այս թատրոնի դերասանները արդեն այդ ձևի մեջ սովորած մարդիկ են, թե ինչպես պետք է վերաբերվեն հանդիսատես երեխային։ Երվան Մանարյանի հետ միշտ հետաքրքիր է, որտեղ Երվան Մանարյանը երբեք չի կրկնվում։ Եվ սա շատ կարևոր է։ Երվան Մանարյանը երբեք չի ասում, այ ես դեռ 10 տարի առաջ ասում եմ այդպես, որտեղ մի մարդ, որը 10 տարվա ընթացքում որևէ զարգացում չի ապրում, նա դոփում է տեղում։ Միայն ինքդ քեզ մերժելով, միայն նոր բաներ ստանալով, միայն մշտապես կյանքի հետ համատեղ քայլելով, դու կարող ես միշտ լինել այն առաջին շարքերում։ Եվ զարմանալի չի, որ այս հրաշալի նահապետական, ասպետական տարիքում Երվան Մանարյանը նաև ունի շատ լավ արտահայտված քաղաքացիական դիրքորոշում։ Նրան հուզում է ամեն ինչ, ինչ որ կատարվում է մեր երկրում, մեր հասարակության մեջ։ Սա շատ կարևոր է, Երվան Մանարյանը անտարբեր չի։ Եվ նա երբեք անտարբեր չի եղել։ Ասեմ, դրա պատասխանը շատ որոշակի գիտեմ, դրա պատասխանը պիտի տա Տերը։ Ինձ այսպիսին է ստեղծել, ոչ մի բան։ Եվ իհարկե այն ինչ, որ Աստված տալիս է մարդուն, տալիս է ոչ թե անմիջականորեն, կանչում է ասում ես վերցրու, տալիս է քո շրջապատի միջոցով։ Առաջինը ընտանեկան դասերակությունն է։ Եթե ընտանիքը քեզ դասերակել է այդպիսին, որ դու հասարակության անդամ ես և պարտավորություն ունես հասարակության առաջ, դու ուրեմն այդպես է, դու էլ այդ բանը կատարում ես, որտեվ այդպես են քեզ դասերակել, վերջացավ, գնաց։ Ուրիշ այդ մեծ գաղտնիքներ չկան այդտեղ, պիտի ժամանակին արած լինես, ինչ որ պիտի անես, գործը կիսատ թողնելը լավ բան չի։
բացառիկ կերպարա այդ իմաստով, որ իսկապես այս տարիքում երբեք այդ թարմությունը աշխարհայացքի տեսանկյունից ու նոր բաներ անելու, նոր բաներ բացահայտելու երբեք չի անհետանում, ու այդ շատ շատ բնորոշ գիծ է, եւ հենց մեր հոբելյանական միջոցառումն էլ, այսինքն Պապիկին նվիրված միջոցառումը, մենք անվանել ենք Երվանդ Մանարյան 100-10, եւ դա ոչ թե պարզապես ինչ-որ կատակեր, այլ շատ իրեն բնորոշ վերնագիր, որտեվ այդ բառախաղի մեջ թաքնված էր հենց իր էությունը։ Մենք դժվար ենք իրար բարի, լավ, սիրո խոսքեր ասում, բայց չգիտեմ ինչ-որ բանից քաշում ենք երևի, բայց երևի դրա հնարավորությունը միշտ էլ կա։ Ես ուզում եմ ասել, որ ես շատ սիրում եմ ձեզ, Երվանդ Խրիստաֆորը, անչափ եմ սիրում, եւ ուզում եմ, որ երկար ժամանակ այդ սիրո մասին կարողանամ անձամ ձեզ հաղորդել։ Սա է, սա մի ամբողջ աշխարհ է, դե հիմա տարիները ինձ բերել են այստեղ, եւ ես այստեղ եմ ու այստեղ եմ, վերջացավ։